կբերեմ այդ կարմիր վայրի վարդերը։ Քեզ բան, պաստորեն արդեն իրավունք էլ չունեմ ոչ մի բան ասելու, կարծիք հայտնելու, դեռ շնորհակալ էլ պետք է լինեմ, հա, ինքը թողել գնացել է, ոչինչ, ինչ ուզում ա խոսեն, ինձ չի հետաքրքրում, ինձ մենակ իմ աղջիկն ա հետաքրքիր, գոնե հորից բացատրություն պահանջի, գոնե նեղանա գրկում հա ամփորում ա, այ մարիր, ես էլ իմ աստեղ պետք ա նստեմ, որ հանկարծ չխանգարեմ հոր ու աղջկա զրույցին. Լավելի պապ, մնա միած սուրճ խմենք, հետո գնա։ Չէ, Վալես, գնամ տատիկը մենակա տանեմ։ Ես քեզ կսպասեմ, կգաս չէ իմ աղջիկ։ Լավ։ Դեռ այժմ ցավը տամ։ Պակա։ Եվ կարելի է իմանալ ուր ես գնում։ Ոչ մի տեղ։ Պահերդ ինչ էր ասում, կսպասեմ, կգաս։ Մամ, գնում եմ տատային տեսնեմ, ինչ կա դրա մեջ։ Հա արտասահման չեմ գնում։ Հա, պարզ ա։ Ինձ էլ արդեն հաշվի չես առնում։ Այ… Փոխանակ իմ կողմից լինես, Մարիանն ա։ Գնեմ տատային տեսնեմ, մի տեսնելու բանը լինի։ Մամ, բա ինչ անեի։ Լավ, հա։ Ինքը իմ հայրն ա։ Ու ես էլ չեմ խառնվում ձեր հարաբերություններին, ինչ ուզում եք արեք։ Այ քեզ բան… Լավ կանեիր, որ երբեմն էլ խառնվեիր։ Տատուն ա գնում տեսնի, էլ բան ու գործ չունենք։ Դելով շատ հաճելի էր։ Շատ շնորհակալ ենք ամեն ինչի համար։ Դե մենք վաղը անպայման կհանդիպենք։ Անպայման։ Արդեն գնում ենք։ Հա, գնում ենք։ Շատ շնորհակալություն։ Ցտեսություն։ Ինչքան նման ա օրը։ Քեզ ինչերով։ Ոչինչ։ Ինչ տխրեցիր։ Լավ։ Քեզ ինչերով։ Ոչ մի բան։ Just let's.